կանցկացնեն, ինչ նկարներ են ցուցադրված, սա որ երաժշտության հանդես է եւ այլն։ Գիտեք, այս տեղի գաղափարը եւ ընդհանրապես ցուցահանդեսի գաղափարը ինչպես շատ ինձ համար անսպասելի թվաց, որովհետեւ մենք պայմանավորվել, ես եկա այստեղ ուսանողներիս հետ գինի խմելու, խոսելու, զրուցելու եւ տեսա, որ այստեղ կախած են Զավեն Խաչիկյանի լուսանկարները։ Եվ միանգամից ոնց կարծես թե միտք ծագեց իմ նկարները ցույց տալ, եւ փառք Աստծո, մենք միանգամից տեղում պայմանավորվեցինք, դա շաբաթ օրն էր եւ համաձայնություն շաբաթ ես բացում եմ այս ցուցահանդեսը։ Հասկացա, ձեր ուսանողները ասացիք, այո, ինչ ձեր ուսանողները ինչ է դասավանդում։ Լուսանկարչություն։ Չէ, լրագրություն։ Հա։ Իսկ ինչու լուսանկարչություն էլ չեք ուզում դասավանդել, քանի որ ձեր մոտ շատ լավ ստացվում է։ Գիտեք, ես ինձ դեռ պրոֆեսիոնալ լուսանկարիչ չեմ համարում, որովհետև ես համարում եմ, որ սովորել եմ շատ լավ, շատ բարձր աստիճան, բարձրակարգ եւ տաղանդավոր լուսանկարիչների մոտ, բայց դեռ ինձ այդպիսին չեմ համարում, գուցե եւ դա, չգիտեմ, անարժեքության կոմպլեքս է կամ համեստություն, չգիտեմ։ Գաղափարը այս ցուցահանդեսի անվանումը ծնվեց այ այն նկարի անվանումից, որտեղ որ գրված է Love is the answer, հա, սերն է պատասխանը։ Այդ նկարը մի քանի տեղ տպվել է արդեն, մի քանի տեղ ցուցադրվել է Հայաստանից դուրս, Հայաստանում երկրորդ անգամն եմ ցուցադրում, եւ սա ընդհանրապես իմ երկրորդ ցուցահանդեսն է։ Հասկացա։ Ինչու որոշեցիք, երբից եք լուսանկարչությամբ զբաղվում, ինչու որոշեցիք զբաղվել, ինչը քաշեց ձեզ այս ոլորտի մեջ։ 20 տարի առաջ, 21, 22, ինչպես նաև 19, 18, իմ ամենամտերիմ, ամենամոտ ընկերը լուսանկարիչ Ռուբեն Մանգասարյանն է։ Ռուբեն Մանգասարյանը այդ տարիների Հայաստանի լավագույն նկարիչներից մեկն էր։ Եվ մենք միասին օֆիս էինք վարձում, միասին աշխատում էինք, ես գրում էի, ինքը նկարում էր, հետո ընթացքում ես սկսեցի նկարել, ինքը սկսեց գրել։ Հասկացա։ Եվ այդ, գիտեք, երբ որ մի քանի տարի ամեն օր մենք հանդիպում էինք առավոտյան եւ բաժանվում ուշ երեկոյան, բնականաբար ես սկսում էի ինչ-որ բաներ հասկանալ լուսանկարչությունից, իսկ ինքը գրելուց։ Այստեղ ինչ լուսանկարներ են ցուցադրված, ինչ ժանրի մեջ, Հայաստանն է արդյոք, թե Հայաստանից դուրս։ Ոչ, ոչ մի հայկական նկար այստեղ չկա։ Այստեղ նկարներ են Լոնդոնից, Բարսելոնայից, Իսրայելից, Տաջիկիստանից, Ղրղզստանից, կարծեմ այդ 5 տեղերից։ Քանի լուսանկար կա այստեղ։ 10, ընդամենը 10 նկար է, այս տեղը քիչ է։ Իսկ պորտֆոլիոյում քանի լուսանկար կա ընդհանուր։ Ոյ, գիտեք, իմ արխիվում ես կարծում եմ 10,000 արդեն անցել։ Դուք ինչու եք ընտրել, որ սկզբունքով եք ընտրել հենց այս 10 լուսանկարները։ Այն սկզբունքով, որ համապատասխանեն, սերն է պատասխանը հիմնական կարգախոսին, եւ ես փորձել եմ բոլոր նկարները ինչ-որ ձևով կապել այդ թեմայի եւ այդ արտահայտության։ Շատ լավ։ Առաջիկայում այլ ցուցադրություններ կլինեն։ Դե հույս ունենանք, որ կլինեն, նկարներ դեռ շատ են, եւ անընդհատ նորերն են գալիս։ Հասկացա։ Գնանք այդ մեկ լուսանկարի մոտ, ելեք։ Գնացինք։ Կարծեք, պարոն Գրիգորյան։ Որն է լուսանկարը։ Աու։ Այս լուսանկարի հեղինակը ես եմ։ Ես մտածեցի, չէ, ես ու սխալ էի հասկացել, հետո հասկացա։ Շատ լավ, հենց ասես։ Նորից ձեռքով բանը ցույց կտաք, թե ինչու, ոնց միտքը ծագեց, հենց այստեղ անցկացնել։ Գիտեք, այս լուսանկարը երևի իմ ամենահայտնի նկարներից մեկն է, եւ տպվել է մի քանի տեղ, եւ ցուցադրվել, եւ ես միանգամից, երբ որ միտք առաջացավ այստեղ անել ցուցահանդես, կարծես միանգամից հասկացա, որ այս նկարը պիտի լինի ամենագլխավորը, ամենաառաջինը, եւ տեսնում եք, Էյնշտեյնի ձեռքին գրված է Love is the answer, սերն է պատասխանը, եւ ուրեմն ցուցահանդեսի անունը դրեցի սերն է պատասխանը, եւ բոլոր նկարները ինչ որ ձևով կապեցի այդ կարգախոսի հետ։ Շատ լավ։ Հասկացա, պարոն Գրիգորյան։ Իսկ ձեր ամենասիրելի, այն դժվարությամբ եք կարողացել ֆիքսել, այդ լուսանկարը ո՞րն է։ Բոլոր նկարները դժվարությամբ եմ ֆիքսել։ Այստեղ ես կանգնել եմ անձրևի տակ, մոտ 20 րոպե, մինչև այս մարդը գա ու սկսի էստեղով անցնել։ Այ այն նկարի վրա, այն աղավնիների նկարը։ Ես կես ժամ կանգնել եմ -30 ցրտի տակ, մինչև ինձ հաջողվել է բռնացնել այս պահը, որ սպիտակ աղավնին նստում է սև աղավնիներով լարերի վրա։ Այս հանդիպակաց նկարը։ Այս նկարը։ Ես հատուկ բավականին երկար ժամանակ խնդրել եմ այս կնոջը, որ գա և կանի էստեղ, որովհետև ես տեսա ինչպես է ինքը կանգնած, բայց հենց որ ինքը տեսավ կամերան, միանգամից փախավ։ Եվ երկար համոզելուց հետո իր ամուսինը, որ այստեղ կողքն էր, ասեց՝ «Դե գնա կանի, ինչ ես նազուտ ուզանում», ու վերջապես ինքը եկավ, կանգնեց ու այս նկարը ինձ մոտ ստացվեց։ Սա որտեղ է։ Սա Օշ քաղաքում, Ղրղզստանի հարավում գտնվող Օշ քաղաք։ Պարոն Գրիգորյան, իսկ այն մեկը Էյնշտեյնի նկարով։ Դա Լոնդոնում է։ Մյուսը, Մոսկվայում, Մոսկվայի տակ Իսրայելում։ Այսինքն, քանի երկիր շրջելու արդյունքում են այս նկարները այսօր այստեղ կախված։ Ես կասեի, որ իմ ամբողջ կյանքի արդյունքում են այստեղ կախված, որովհետև որտեղ էլ չշրջեմ, ինչ էլ չանեմ, ինչ որ մի բան ավելանում է, ինչ որ մի բան կուտակվում է։ Շատ լավ, երկու վերջին հարցեր եմ տալիս։ Ինչքան են մնալու նկարները այստեղ ցուցահանդեսի մինչև քանի ավարտվում։ Ես չգիտեմ, մոտ երկու շաբաթ։ Հասկացա։ Կա մարզեր տանելու մտադրություն կարող է լինել։ Գիտեք ոնց, եթե առաջարկեն, ես մեծ սիրով նկարներս կտանեմ ամեն տեղ։ Բայց քանի որ ես ինքս ես շուկայի ֆոտո շուկայի մարդը չեմ և ինքս էլ լավ չեմ պատկերացնում, իմ նախաձեռնությունը ես դեռ չեմ կարողանում ինչ-որ ձևով արտահայտել։ Եվ վերջին հարցը։ Այս նկարները դուք ունեիք մինչև որոշել այստեղ գալը։ Արդեն դուք ունեիք այս նկարները։ Չէ, դե իհարկե ունեի, թե չէ, ես հո չէի կարող մի քանի օրվա ընթացքում բոլորը նկարել։ Բոլորովին վերջերս եք որոշել, հասկացա։ Այսքանը, շնորհակալ եմ։ Правда, я его сам еще не видел. Потому что я вот прямо не скажешь. Это можно. Я в нем много ездил. Да. А сейчас уже не так.